Ուրեմն կտա։ Իհարկե, կտա։ Ուղղակի գիտեք, ես մի բան չհասկացա։ Ինչիա ձեզ անդատում, որ այդ հողերի տալ չտալու հարցը միջազգային ատյանների որոշելիքն է։ Ավարայի ժամանակ, ներողություն։ Բաչեկա, բաչասացի ձեզ մի քիչ զգուշ դրսևորեք։ Չասեցի գնացեք կուտ տվեք պարսիկներին։ Անգամ կտի հաղորդման ձևերը ասեցի, չէ ոնց կներ, հելնենք, ջարդենք ու ջարդը խորտենք։ Բաչասացի փղեր կան այնտեղ, մեծ, բայց հարբած, չեն ճոկում ինչ են արում, լավ է հավես չունի։ Միվարքյան, բանցած տարի 20-ականներին ղարսի մոտ, այն որ թուրքերը կիսա ջարդու խուրտ պատերի տակ ընկած, դուք եք լավ զինված, բաչասի մտեք հողեր առեք ու բրտեք առաջ, չէ, ոնց կներ, չոքեցիք ու հանձնվեցիք բոլշևիկներին, լավ է զայնը չկա։ Չէ, միապերսեք, հիմա բա այն երիտ թուրքերի ընտրության օրերին, բայց երիտ հայերի ընտրության օրերին, լավ է, զայնը չունեմ, ես ավերաբար բաբաշան եմ, ա-ա-ա, արդյոք յուրաքանչյուր հայ կհասկանա դրա իմաստը, և արդյոք ամեն հայ է յուրաքանչյուր։ Տիկնակ եւ պարոնայք, բոլորին է հայտնի, որ աշխարհաստեղծման օրերից այսօր դարերի վեր տառապելով և պայքարելով արտաքին ճշտամիների դեմ, ունենալով անպարը նպաստ և բազմավտանգ աշխարհագրական դիրքմենք հայերս, անցնելով պատմության դժվարագույն քառուղիները այժմ եկել, հասել ենք լուսապայծառ ապագայի շեմին, և ես, որպես հիշյալ ստեղծագործ և բազմաչարչար ազգին ներկայացուցիչ, այդ դա կարող էիք չասել, որովհետև ձեր տեսքից երևում է, որ ազգը բազմաչարչարը։ Ձեր պատմությունը, տղա ջան, ոնց որ մի մեծ պահկվոցի լինի, ուր բոլորը գիտեն պահկվողների տեղը, բայց չեն ասում։ Դուք ամեն մեկը մենակ ձեզ եք սիրում ու ձեզ եք գնահատում։ Դրա համար էլ փախչում եք իրարից ու ձեր երկրից եք փախչում։ Դուք, տղա ջան, փախած ժողովուրդ եք։ Որ հայրենիքին ծառայելը պատիվ լինի։ Գիտեմ, դուք էլ եք հայրենասիրական ճառեր գոռում։ Մեր հայրենիքը, մեր բանակը, հայրենիքին պետք է հզոր բանակ։ Ներողություն, կայսր, բայց չէ որ պետք է, ու պետք է ասվի դրա մասին, ու շատ ասվի, որ մարդիկ լավ ըմբռնեն դրա իմաստը։ Իհարկե պետք է տղասը, անպայման, բայց երբ հերթը հասնում է սեփական թուլային, ավելի լավ է հասկացում դրա իմաստը, որովհետև սեփական թուլան չպետք է ծառայի բանակում, նա պետք է ջիպով ֆրֆրակ հավաքում ու նրա ընկերներն ու բարեկամները նույնպես։ Բայց դա ինչ մտածելակերպը, իսկան արմատացած այս հողի վրա, խժռել, լափել, որքան հնարավոր է, պետք է կռվել, թող ուրիշները կռվեն, աշխատել է պետք, թող ուրիշները աշխատեն, իսկ ես լկստված լակոտս, քոսոտ կինս ու բորբոսնած սիրուհիս պետքա վայելենք ու զինվոր դաստիրակենք ծեծելով։ Ես հասկացա, դուք ոչ զինվոր եք, ոչ գեներալ, ոչ կայսեր։ Ներեցեք, բա ինչ եք մենք։ Դուք մետ լախ եք։ Ամեն տեղ դիտի ջոր արաբա-թուրքական ոռնոց ու ակամա մտածում ես։ Արդյոք իմ աստորի, որպեսի միջազգային ատյանները ձեզ նոր տարածքներ տա։ Ասա։ Նայն, դաս իս նիղթ տխուր, տխուրը դա չի, տխուրը եսը կասեմ որ, տխուրը էրա, որ դուք հայերդ ռեխստագի վրա քոչարի եք պարում, իսկ ես վերջիք 10-15 տարին գալիս եք Գերմանիա խանութել եք թալանով, ամոթ ամոթ, արյացի եք ոչ բարով։ Այդ մեկը չէ, Ավադոր։ Քալե։ Դու թանձար։ Քալե։ Միջազգային բանկերի մարդասիրական օգնության գրասենյակների եւ բանկերի։ Այդ եմ ասում։ Էս էլ արդեն քանի տարի է, ձեր կերները տնկած էս աշխարհից, հող ու վարկ եք աղերսում, էդ էլ եք կոխում գերպաններդ։ Տենամ վաղը միսօր այդ հողերը որտեղից եք տալու, ախր փայծակները կոկորտներից էլ են հանելու։ Իսկ ով է բարը դրդնում իմ պահանջություններին։ Իսկ ոստիկան կան չեն, վերջի-վերջը իրանք չունեն, խանգարեն ձեր գիշերային անդորը։ Դա անհնարին է, դա ուղղակի անհնարին է։ Այ տեսնում ես իմ փոքրիկ հայ բարեկամը, ուրեմ դու չես կարողանում քո վերևի հարևանին
բացատրես, որ չի կարելի գիշերը նվագել, ու ուզում ես, որ միջազգային ատյանները ձեզ նոր տարածքներ տան։ Տեսնում եք, շրջանակը գծում ընդրեց մտի ճաշում եք, իշխանություններն են մեղավոր, ոնց կարա իշխանությունը մեղավոր լինի, եթե նա ասեսը կոսայի կոսայի։ Բատրած առած հայտարարությունները մեզ հայերիս մարմնավաճառությամբ զբաղվել չի ասում։ Չի ասում, մի զբաղվեք։ Ուզում ոչ կարողություն, ախր այդ ամեն ինչ համար միտք է պետք, բայց եթե անգամ միտք է լիներ, մտքին ընթացք տվող է պետք, իսկ այսօր ապա մի նայեք ձեր մտավորականությանը, չծաղկած ու թորոմած երգիչ երգչուհիներ, անլվա դերասաններ, հոշոտ նկարիչներ, անիմաստ լրագրողներ, ոչ հարցնալ գիտեն, ոչ նստել, ոչ կանգնել, ոչ խոսալ, հարալես եք բոլորդ, հարալես, իսկ եթե հարալես ենք ինչ պետք անենք, ապա բոլորս միասին, մեկ, երկու, լիզում ենք, լիզում ենք, լիացենք, հայեր, հայեր, սուզյա պիտարած, հայեր, հայեր, պատմության մեջ առաջի անգամ, ազգովի, բոլոյդ միասին մի բան ուզեցիք ու եղավ, այդ հետո արդեն պարտքեր մարվեցին, մատաղլ նեմքեր, հազդարարականներ կատարվեցին, ու այդ արյունով նվաճած հողակծորի վրա մեկը անգամ մի ծաղիկ չտնկեց, ընդհակառակը, այն դարձավ բոլորիդ աչքի փուշը, սկսեցիք ատել հողնած, նրա այդ կապը… Բայց դրանք մեր հողերն են, ի՞նչ նվաճել։ Բաղուր ձերն էին, ինչի կորցրիք, ինչի ծախեցիր, ինչի կերար… Ես… Դու… Մոտ 2000 տարվա քրիստոնյա եք, գիտությունը մշակույթ եք սփրում աշխարհով մեկ, ոնց որ պատմության մեջ ձեր մասին այդպես է գրած լիներ, անցած դարասկզբին պետք է թշնամու կողմից կոտորվեիք, կոոպտվեիք, հետո պետք է գերին գնեիք, նստեիք, լռեիք, դարավերջին արթնանայիք, ձեր փոքրիկ հողակտորի համար կռիֆտայիք ու թողեիք, որ ձեր իսկ թափթփուկները, ձեր իսկ խրթվիլակները ձեզ հարստահարեն, կողոպտեն ու կոտորեն, դա այդպես պետք է լիներ տղաս։ Ոչ ոք։ Իսկ ինչպես եղավ։ Այդպես… Դուք պետք է հանդուրժեիք դա տղաս։ Ներգություն, բայց կան հարցեր… Ես կոնկրետ հարցեր, այո թե ոչ։ Կան հարցեր, որոնք չունենք… Այո թե ոչ։ Ոչ, մենք դա չպետք է հանդուրժեինք։ Ձեզ խապեցին։ Այո, մեզ խապել են։ Դուք չհասկացաք։ Չխապեցին։ Բայց դուք պետք է թույլ տայիք դա տղաս։ Գրողական նորից նույն հարցը ասեցի։ Ես կոնկրետ հարցեր, այո թե ոչ։ Մենք դա չպետք է թույլ տայիք, լավ։ Ու հիմա ուզում եք, որ միջազգային ատյանները ձեզ նոր տարածքներ տան։ Այո։ Որի՞ չանեք։ Որ ապրեք։ Ապրեք։ Շատ ապրեք։ Արյունը, արդյունքները, գրիչ։ Երևի քեզ փոքր ժամանակ ոչ ոք չի սովորացրել, որ ինչ որ տեսնում ես, Բալիկ ջան, բերանդ մի տար, սովորություն կդառնա, դու էլ ուրիշ բան կդառնա։ Փողերը գրպանը դնել, սեփական երկրի կրկնում եմ, քո սեփական երկրի ժողովրդին սովի մատները, ամբողջ կյանքում աշխատած մեծահասակ մարդկանց գրոշներ շպրտելը, արյունախառը փողեր արևմտյան բանկերում պահելը, դա ինչ է, մանկական խաղ։ Բանտամենը մի քանի ամիս կառավարության կազմում լինելու հսկայական համառանոցներ կառուցելը, դա ինչ է, տունտունիկ, բայց լափելը, լափելը, լափելը… Արի ախր, լափում են լափողները… Հաստեմը ես ոնց արնեմ։ Ավլախովները։ Հետաքրիրը չէ։ Հետով են էտ լախովները։ Ես չգիտեմ, չգիտեմ, իշխանությունը, կարավարությունք ես չգիտեմ։ Ուրեմ նրանք վատ մարդիկ են, սրիկա են, լախում են, բատ ինչ ես լախել հետերը։ Լախել է չէ մի սեղանից, ինչ ես լախել, ծերունների թոշակը, փոքիկների նպաստը, ինչ ես լակեր, նրանց արյունը, արդյունքները, գրիչ։ Երևի քեզ փոքր ժամանակ
ոչ ոք չի սովորացել, որ ինչ որ տեսնում ես, Բալիկ ջան, բերանդ մի տար, սովորություն կդառնա, դու էլ ուրիշ բան կդառնա. Ասացի, եթե Հովսեփը փողը չբերեց, ձեր հողերը չեն տա, կարծիք հայտեցի. Արևան ջան, թավը տանը, բերել, հետա, չեմ ուսվածի, տատ տնորական, տատ, դու տատ լավ մարդ ես, մեր դեմ տանում.